Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 85 Մեկնաբանիր 3000-ից 1218 հանելու հայлашարի βέρված հատվածը 3000-յակից 1000-յակը փոխանցվում է 100-յակների կարգ 100-յակների կարքում դարձավ 10 100-յակ 100-յակների կարգի 10 100-յակից 100-յակը փոխանցում է տասնյակների կարգ 100-յակների կարգում մնաց 900-յակ, իսկ տասնյակների կարգում դարձավ 10 տասնյակ։ Տասնյակների կարգի 10 տասնյակից 1 տասնյակը փոխանցվում է միավորների կարգ։ Տասնյակների կարգում մնաց 9 տասնյակ, իսկ միավորների կարգում դարձավ 10 միավոր։ Բաժություն 505. Կատարիր գործողությունը։ Սա ինքնուրույն կկատարեք։ Բաժություն 506։ Մեքնաբանիր խնդրի լույսման Խայլաշարն ու լույզումը։ Հայկը գնեց 5 կիլոգրամ տանձ, որի 1 կիլոգրամն արժե 700 դրամ, եւ 7 կիլոգրամ խաղող, որի 1 կիլոգրամն արժե 600 դրամ։ Նա վաճառողին տվեց 110.000 դրամանոց թղթադրամ։ Որքան գումար պետք է վերադարձնի վաճառողը։ Առաջին հարցով հաշվել է, թե ինչ արժե 5 կիլոգրամ տանձը։ Դրա համար կատարել է 5 անգամ 700 գործողությունը։ Ապա երրորդ հարցով հաշվել է թե ինչ արժե 7 կիլոգրամ խաղողը, դրա համար կատարել է 7 անգամ 600 գործողությունը։ Երորդ հարցով հաշվել է թե ինչ արժե 5 կիլոգրամ տանձը եւ 7 կիլոգրամ խաղողը միասին։ Դրա համար 3500-ին գումարել է 4200 եւ վերջին հարցով հաշվել է թե որքան գումար պետք է վերադարձնի վաճառողը։ 10000-ից անել է ցանել է 7700-ը։ Վաճրություն 507։ Նկարագրիր խնդրի լուսման քայլաշարը եւ լույսը։ Մայրիկը գնաց 6 կիլոգրամ կաղամբ, որի 1 կիլոգրամն արժե 200 դրամ։ Եվ 4 կիլոգրամ գազար, որի 1 կիլոգրամն արժե 300 դրամ։ Նա վաճառողին տվեց 15000 դրամանոց թղթադրամ որքան նրան պետք է վերադարձնի վաճառողը նրան դարցյալ նախ կկատարենք 6 անգամ 200 գործողությունը կստանանք 1200 ապա կկատարենք 4 անգամ 300 գործողությունը կստանանք դարցյալ 1200 այսպես մենք կպարզենք 6 կիլոգրամ կաղամբի եւ եւ 4 կիլոգրամ գազարի արժեքները ապա ստացված գումարները կգումարենք իրար 1200-ին գումարած 1200 կստանանք 2400 եւ վերջին հարցով մայրիկի տված 5000-ից կհանենք 2400։ Սոնան գնաց 6 լիտր կաթ, որի 1 լիտրն արժե 400 դրամ եւ 10 ձու, որի 1 հատն արժե 50 դրամ։ Նա վաճառողին տվեց 10000 դրամանոց 1 թղթադրամ։ Որքան դրամ պետք է վերադարձնի վաճառողը նրան։ Դarciալ կկատարենք 6 * 400, որով պես իմանանք 6 լիտր կաթի արժեքը, ապա 10 * 50, որով պես իմանանք 10 ձվի արժեքը, ստացված պատասխանները կգումարենք իրար, որով պես իմանանք, թե սոնան որքան գումար է ծախսել, եւ վերջում 10000-ից կհանենք վերջին ստացված պատասխանը։ Վարժություն 508. Կազմի 5 եւ 7 թվանշաններով գրվող բոլոր երանիշ թվերը եւ հաշվիր այդ թվերից ամենամեծի ու ամենափոքրի տարբերությունը։ 557, 577, 757, 777, 777-ից կարող ենք անել 555։ Վարժություն 509. Ի հայ ազգային հերոսներից ոմ նկարն է պատկերված մենք պետք է նախ կատարենք մաթեմատիկական գործողությունները հերթականությամբ, ապա վերջին պատասխանիpmod գրված տառը տեղադրենք տվյալ պատասխանող թվի տակ։